Բարի երեկո, սիրելի բարեկամներ, թույլ տվեք այսօր շնորհավորել բոլորին, բոլոր մայրերին, քույրերին, մարության օրվա, գեղեցկության օրվա արդիվ Աստված թողորտիլի ձեզ լինեք այն մայրերի պես, որոնք դաստիարակեցին հոգևոր սերունդ ժառանգություն տիրոջ համար։ Եկեք անցնենք մեր այսօրվա սերտողությանը, հատվածը Եբրայեցիների նամակի 11-րդ գլխի վերջին համարներն են 32-ից 40 համարները, այսօր կավարտենք հավատքի հերոսներին վերաբերվող հատվածի ուսումնասիրությունը, կամբողջացնենք 11-րդ գլուխը։ Եվ հրավիրում եմ, որպեսզի լսենք 11-րդ գլխի 32 համարից սկսած այս ընթերցումը։ Եվ այն ինչ ասեմ, որովհետև ժամանակը բավական չէ, որ պատմեմ Գեդեոնի, Բարակի, Սամսոնի, Հեփթայեի, Դավթի, Սամուելի եւ ուրիշ մարգարեների մասին, որոնք հավատով թագավորությունների հաղթեցին, արդարություն գործեցին, խոստումները ստացան, արյուսների բերանները փակեցին, կրակի կատաղությունը մարեցին, սրի բերնից ազատվեցին, տկարության մեջ ուժ ստացան, կրվում խիզախ եղան, օտարների բանակները նահանջի մատնեցին, հարության միջոցով կանայք իրենց մեռելներին ետ ստացան, ուրիշներ տանջանքի ենթարկվեցին, մերժելով ազատություն ձեռք բերել, որպեսզի ավելի լավ հարության հասնեն, ուրիշներ նախատինքների և ծեծերի, անգամ կապանքների և բանտերի մեջ փորձվեցին, քարկոցվեցին, սղոցվեցին, փորձության ենթարկվեցին, ոչխարի ու այծի մորթով շրջեցին, զրկանք, հալածանք, չարչարանք կրելով, որոնց արժանի չէր այս աշխարը, անապատներում, լեռներում թափառեցին, քարայրներում ու երկրի խորշերում, և սրանք բոլորն էլ հավատով լավ վկայված խոստումը չստացան, որովհետև Աստված մեզ համար ավելի գերազանց բան նախատեսեց, որ նրանք կատարելության չհասնեն առանց մեզ։ Աստված թողորտնի իր խոսքի ընթերցումը։ Եկեք մեր գլուխները խոնարհեցնենք և խնդրենք տիրոջ առաջնորդությունը այս ուսումնասիրության համար։ Ովտեր, մենք երախտապարտենք քեզ, որ փրկություն ունենք քո միջոցով, քո անունով, և հիմա քո խոսքը ունենք, մեր հոգիները փափագում են կերակրվել քո Սուրբ խոսքով, խնդրում ենք Սուրբ Հոգի Աստված մեզ բաց անես այս հատվածում զետեղված հոգևոր ճշմարտությունները, մեր հավատքը ավելի զորացնես, որ մենք զորանանք, քաջանանք քեզանով և շարունակենք գործել քո փառքի համար։ Խնդրեցինք Հիսուսի անունով, ամեն։ Այսօրվա հատվածը մի քիչ ընդարձակ հատված է, և այն ընդգրկում է Նավիան Հեսուի կառավարման շրջանից մինչև Հիսուս փրկչի աշխարհ գալու ժամանակահատվածի սուրբգրային հավատի հերոսների գործնեությունը կամ հավատի դրսևորումների նկարագրությունը։ Այս դարաշրջանին մենք կարող ենք ասել Հեսուից մինչև Հիսուս։ Դեպքերը և օրինակները շատ են, այնքան շատ են, որ հեղինակն ասում է, ժամանակը չի բավականացնի անդրադառնալ դրանցից յուրաքանչյուրին, բայց այնուամենայնիվ նա այստեղ նշում է մի քանի անուններ և ընդգծում այս հերոսների կյանքում հավատի դրսևորումները։ Բոլորն էլ նույն էին մի բանի մեջ, հավատի դրսևորման մեջ։ Ժամանակները, ժամանակաշրջանները տարբեր էին, հանգամանքները, իրավիճակները, հնարավորությունները, պարագաները բոլորի համար էլ
տարբեր էր։ Ոմանք դատավորներ էին, ոմանք թագավորներ, ոմանք պարզ սովորական մարդիկ, ոմանք մարգարեներ, ոմանք պալատական ծառաներ, գործիչներ, ոմանք ոչ աչքի ընկնող մարդիկ, ոմանք վտարանդիններ, փախուստի մեջ գտնվողներ, հալածվածներ և տաժանակիր պատիժներ կրողներ, բայց այս բոլորի մեջ մի բան կար, որ նույնն էր, դա հավատն էր, հավատի դրսևորումը։ Նրանք այս ցանկում հայտնվեցին հավատի միջոցով, քանի որ նրանք իրենց հավատով իրավիճակ փոխեցին, քանի որ իրենց տոկունությամբ ու հավատարմությամբ փառավորեցին Աստծուն, քանի որ հաջողությամբ հանձնեցին հավատի փորձաքննություններն ու ստուգարկները, այնպես որ Հեսուից մինչև Հիսուս փրկչի գալուստը ունենք հավատի հերոսների մի ընդարձակ ցանկ, որոնք մեզ քաջալերում են, զորացնում են, գոտեպնդում են մեր հավատը, սրանք մխիթարության, հույսի, տոկունության, հավատը զորացնող օրինակների գանձարան են։ Այս սերտողության տիրույթներում մենք կանադառնանք անանուն հերոսներին ու խոստումը չստացան արտահայտությանը։ Մեր սերտողության առաջի միտքը վերաբերվում է հենց անանուն հերոսներին, որոնց մասին կարդում ենք 32-ից 38 համարներում։ Այս խոսքերի մեջ մենք ընթացքում պետք է կանգ առնենք ամեն մի արտահայտության վրա։ Արդ տեսնում ենք, որ 32 համարում որոշ հայտնի անուններ թվարկելուց հետո հեղինակը անադառնում է նրանց կատարած քաջագործություններին, սխրագործություններին, և հաջորդ համարներում էլ համարների տողատակում տեսնում ենք նոր հերոսների, նրանց անունները նշված չեն, բայց նրանց կատարած գործողություններով մենք կարող ենք կրահել և Սուրբ գրքից 5 կտականի մասից վեր հանել նրանց անունները։ Սկսենք 33 համար, որոնք հավատով թագավորությունների հաղթեցին։ Թագավորությունների հաղթողների մեջ առաջինը մեր միտքը գալիս է Հեսուն, Նավեյան Հեսուն, ով բազմաթիվ թագավորների հաղթեց և Իսրայելը մտավ ու ժառանգեց խոստացյալ երկիրը։ Զինվորական առաջնորդներ, դատավորներ, զորամատարներ, սրանք այն մարդիկ էին, ովքեր Դավիթ թագավորը և ուրիշներ, ովքեր հավատով թագավորությունների հաղթեցին։ Նրանք հավատով արդարություն գործեցին։ Արդարություն գործողների շարքում կարող ենք հիշել այն թագավորներին, Դավթին, Սողոմոնին, Սողոմոնի հաջորդներին, հատկապես հարավային թագավորության մեջ, Ասա, Հովսապատ, Հովաս, Եզեկիա, Հովսյա, նրանք թագավորեցին և նրանց թագավորության ժամանակ նրանք արդարություն գործեցին, արդարություն կար երկրի վրա իրենց տարածքում, չնայած նրան, որ նրանք իրենք կատարյալ չէին, բայց թագավորեցին արդարությամբ։ Հաջորդը, հավատով խոստումներ ստացան, խոստումներ ստանալը վերաբերում է նրան, որ այս մարդիկ Աստծո հետ մտան ուխտի մեջ, Աստված նրանց հետ ուխտ կնքեց, գիտեք, որ Աբրահամի հետ, Մովսեսի հետ, ինչու չէ Դավթի հետ, Սողոմոնի հետ և այլոց հետ նրանք ստացան Աստծո խոստումները և իրենց կյանքում էլ կատարվեցին Աստծո խոստացածները և հայտնի եղավ, որ տիրոջ ասասները ճշմարտություն են։ Հաջորդը ասում է, որ նրանք հավատով առյուծների բերանները փակեցին։ Չեմ կասկածում, որ մեր միտքն է գալիս Դանիել մարգարեն, Դանիելի մարգարության 6-րդ գլխի մեջ, նրան գցում են առյուծների գուբի մեջ և առյուծները նրան չեն ուտում, չեն հոշտում, որովհետև Աստծո հրեշտակը փակում է նրանց բերանը։ Նաև առյուծների մասին խոսելից կարող ենք հիշել Սամսոնին, որ առյուծ սպանեց, կարող ենք հիշել Դավթին, որ առյուծ էր սպանել,
Անցնում ենք ավելի հաջորդին, կրակի կատաղությունը մարեցին, նրանք հավատով կրակի կատաղություն մարեցին, սա արդեն կարծում եմ վերաբերվում է Դանիելի ընկերներին, Սետրակ, Միսակ, Աբիդնակովին, որոնց Նաբուկոդոնոսոր թագավորը գցեց 7 անգամ ավելի ուժեղ վառված կրակի հնոցի մեջ, բայց այդ կրակը կարողացավ ընդամենը քանդել նրանց վրայի կապերը, փառք Տերո, երիտասարդները ազատ արձակվեցին ու այսպիսով ապացուցվեց, որ Աստված այդ փորձության մեջ օրդություն էր քողարկել, դրանից հետո հրաման եղավ, որ ոչ մեկ ոչ մի բան չասի Սետրակի, Միսակի ու Աբեդնակովի պաշտած Աստծուն։ Հաջորդ համարի մեջ ասում է, սրի բերանից ազատվեցին։ Հիշում եք, Դավիթը քանիցս ազատվեց Սավուղի սրից, Սավուղի նիզակից։ Եղիան Մարգարեն ինքը ազատվեց Հեզաբելի, Ակաբիկին, Հեզաբելը չար թագուհին հետապնդում էր, ուզում էր, որ մերցնել Եղիա Մարգարեին։ Նաև Եղիսեին, Եղիսեն էլ ազատվեց ասորիների թագավորից, ուրեմն նրանք ազատվեցին սրից։ Տեսեք, այստեղ ինքը անուններ չի նշում, բայց այս գործողություններից մենք կարող ենք վերհանել այն անունները, որոնք հավատով ունեցել են նման հոգևոր զորեղ իրավիճակներ, կյանքեր։ Այդո ասում է, որ տկարության մեջ ուշ ստացան։ Այո, հավատի պատմության մեջ քիչ են նրանք, ովքեր տկար էին, բայց ուշ ստացան և մեծ զորություններ գործեցին։ Կարող ենք հիշել Հայելին, դատորած գրքում, քանանացիների զորամանատար Սիսարան, որ եկել էր, հարձակվել էր Իսրայելի վրա։ Սիսարան, կինը, ինքը, կներեք, Սիսարան չէ, Հայելը, ինքը սպանեց Սիսարային, զորամանատարին, վրանի ցծով սպանեց տեղնուտեղը այդ հարվածից, Սիսարան մահացավ, մեռավ։ Նաև Գեդեոնին կարող ենք հիշել, որ Գեդեոնը 300 հոգով հարձակվեց մադյանացիների վրա, և նրա օգտագործված զենքը սափորներ և սափորի մեջ դրված կրանքներն էին։ Սամսոնը կարողացավ 1000 հոգու մերցնել Էշի չորացած ծնոտով, Էշի չորացած ծնոտը օգտագործեց։ Սա նշան է, որպեսզի մենք հասկանանք Աստծո խոսքի մեջ հետևյալ խոսքը, որ ասում է. Աստված ընտրեց աս աշխարհի տկարներին, որպեսզի ամաչեցնի ուժեղներին։ Առաջի Կորինթացից 1:27-ում ենք կարդում։ Այնուհետև կարդում ենք հետևյալ համարները ևս, ասում է. Գրվում խիզախ եղան, օտարների բանակները նահանջի մատնեցին։ Սա ևս ռազմական հաջողություններ են, թե ինչպես գերբնական ձևով զորություն ստացան և տկար լինելով կարողացան իրենցից ավելի ուժեղներին հաղթել, կամ ավելի փոքր թվականակով կարողացան օտարների բանակներին։ Իսրայելը հաճախ է այդպիսի կյանք ունեցել, այդպիսի վիճակի հանդիպել, որ փոքր սահմանափակ հնարավորություններով կարողացել է հարձակվել և խուճապի պարտության մատնել թշնամուն։ Հաջորդը կարդում ենք հետևյալը. Հարության միջոցով կանայք իրենց մեռելներին ետ ստացան։ Անմիջապես 5 տականից կարող ենք հիշել այն երկու որբևայրիների հետ կապված դեպքերը, մեկը կապված է Եղիա Մարգարի հետ, մյուսը Եղիսեի հետ։ Եղիա Մարգարեն Սարեպթայի որբևայրի տղայի վերակենդանացումն է, իսկ Եղիսեի հետ կապած Սունամացի կինը նրա տղային է Եղիսեն կյանքի կոչում, որը մահացել էր։ Մենք համար 35-ի մեջ ենք և այստեղ հետաքրքիր բան ենք տեսնում, այս համարի կեսից փոխվում է, օրինակների ձևը, տեսակը փոխվում է։ Մինչև հիմա մենք տեսնում ենք, այսպես ասած, սխրանքներ գործողներին, սխրագործներ, քաջագործներ կատարողներին, իսկ հիմա տեսնում ենք հավատի մյուս կողմը,
Մարդիկ, ովքեր անցան փորձության ցավի տանջանքի նեղության միջով, ովքեր տառապանք կրեցին, ովքեր հալածվեցին, չարչարվեցին, առաստված հավատքի պատճառով որոշները ստիպված եղան անցնել դաժան կտանքների միջոցով. Եթե ասուն ուրանային, ապա նրանց կզիջեին իրենց կյանքը և կազատեին հենց այդ շարչարանքի վայրում իսկ, բայց նրանք նախընտրեցին մեռնել ու կրկին հարություն առնել երկնային կյանքում, քան թե շարունակ ապրել Աստծուն ուրացողի խարանով։ Ուրիշները տանջանքների ենթարկվեցին մերժելով ազատություն ձեռք բերել, որպեսզի ավելի լավ հարության հասնեն։ Մինչ այս հիշենք այն օրինակը Մակաբայացիների ժամանակահատվածում, երբ Անտիքոս Էպիփանը մեկը մյուսի հետևից միմյանց աչքերի առջև մորթում էր մորը իր 7 տղաներին և պահանջում էր, որ նրանք ուրանան Աստծուն, սակայն ոչ մեկ չուրացավ, նրանք մերժեցին նրա կողմից ազատ արձակվելու առաջարկը, հանուն նրա, որպեսզի ավելի լավ հարության հասնեն, այսինքն ավելի լավին, քան պարզապես երկրի վրա կյանքը պետք է լիներ։ Կարդում ենք ուրիշների նախատինքների և ծեծերի անգամ կապանքների և բանտերի մեջ փորձվեցին։ Հիշում ենք Երեմիա մարգարեին այս առիթով, ամեն տեսակի պատժինը ենթարկվեց այս նշվածներից, ինչ էլ որ կարդացինք, դա վերաբերում է Երեմիա մարգարեին, նա և ծեծվեց, և բանտարկվեց, նաև հիշում ենք Հովսեփին, Հովսեփը ևս բանտարկվեց այն բանի համար, որ չարչարանքը գերադասեց մեղքից, Հովսեփի օրինակը։ Շարունակում ենք ընթերցումը, 37 համարում գրված է, որ քարկոծվեցին։ Այո, սուրբերը քարկոծվեցին, մարդիկ քարկոծվեցին։ Հիսուս հիշեցնում է Մատթեոս ավետարանի մեջ դպիրներին և փարիսեցին այն դեպքը, երբ հինգ կտակարանում Հովադիայի որդի Զաքարիային քարկոծեցին զոհասեղանի և տաճարի միջև, քարկոծեցին այս մարդուն։ Հաջորդը ասում է սղոցվեցին։ Ավանդությունն ասում է Եսայա մարգարեի մասին, որ Մանասե թագավորը, որը շատ չար թագավոր էր, ինքը մահապատժի է ենթարկել Եսայա մարգարեին և հենց այսպես էլ սղոցել է տվել Եսայային։ Հաջորդն ասում է փորձության ենթարկվեցին, քարկոծվեցին, սվոցվեցին, փորձության ենթարկվեցին։ Այստեղ հնարավոր այն փորձություններն էին, որոնք իրականացնում էին հին կտակարանի սրբերի նկատմամբ, ցանկանալով ստիպել, որ նրանք գնան զիջման, ուրանան և մեղգործեն կամ ինչ-որ ճանապարհով հրաժարվեն տիրոջից։ Հաջորդը խոսում է սրով սպանված մեռան։ Ասեմ, որ այս թարգմանությունը TBS, որ իմ ձեռքում է, ես եմ օգտագործում, հենց այս հատվածը, այս սրով մեռած ընկած չկան, չգիտեմ, բաց թողում է, թե ինչ է, բայց մեր մնացած թարգմանությունների մեջ, նայել եմ, հայերենի մեջ և այլ լեզուների մեջ կա, սրով սպանված մեռան արտահայտությունը կա։ Կարող ենք հիշել Ուրիային, որը մարգարեացավ Երեմիա մարգարեի ժամանակաշրջանում, ասված պահեց Երեմիային, բայց Ուրիայի մասին գրված է, որ Ուրիան մարգարեացավ, որ Երուսաղեմը կործանվելու է, գերության է մատնվելու ու փախավ Եգիպտոս, այդ ժամանակվա թագավորը մարտխրգեց, բերեց Եգիպտոսից և սրով սպանեց Ուրիային։ Ոչ միայն այս կարող ենք հիշել, այլ կարող ենք հիշել այն մասսայական սպանությունները, սրով սպանությունները, որը տեղի ունեցավ Մակաբայացիների ժամանակահատվածում այդ ընթացքում։ Հաջորդը կարդում ենք, որ նրանք
Ոչխարի ու այծի մորթերով շրջեցին, զրկանք, հալածանք, չարչարանք կրելով։ Ես ուզում եմ կարդալ մուր հետ, այսպեսի մի հեղինակ կա նրա վկայությունը։ Ասում է, եթե նրանք Աստծուն ուրանային ու հավատային աշխարհի ստին, մի գուցե նրանք կարողանային վայելել Մետաքսի ու Բարխատի սուսափյունը ու վայելեին իշխանական պալատների շքեղությունը։ Դրա փոխարեն նրանք թափառեցին ոչխարի ու այծի կաշվի հանդերձներով։ Աշխարհի աչքին նրանք գրեթե չէին տարբերվում այդ կենդաններից ու այնուամենայնիվ նրանք ուրախ էին նրանով, որ իրենց պիտանի էին համարում լոգ մորթվելու համար։ Նրանք քաջաբար կրեցին աղքատությունը, զրկանքները ու հալածանքները։ Աշխարհը նրանց հետ այսպես վարվեց։ Կարծես թե նրանք աշխարհի վրայի ավելնորդություններն էին և մարդիկ էին, ովքեր իրավունք չունեին ապրելու և վայելելու աշխարհը, բայց Աստծո Սուրբ Հոգին այստեղ ճիշտ նկատողություն է անում, ասելով. Իրականությունը ճիշտ հակառակն է, աշխարհն էր, որ արժանի չէր նրանց։ Հաջորդ խոսքը ասում է, նրանք անապատներում, լեռներում, թափառեցին, քարայրներում ու երկրի խորշերում, զրկված տներից, տեղից, կտրված ընտանիքներից, վարյերի գազանների պես հետապնդման մեջ լինելով, հասարակությունից վտարված լինելով, նրանք կրում էին ցավը, տառապանքը, տապը, ցուրտը, վիշտը, աղետները, բայց պահպանում էին իրենց տիրոջ հանդեպ ունեցած հավատարմությունը։ Արդեն մենք մոտենում ենք 38-39 համարներին, սա մեր սերտողության երկրորդ միտքն է, խոստումը չստացան, 11-րդ գլուխ, 39-40 համարներ։ Հեղինակն ասում է, որ այսուհանդերձ նրանք խոստումները չստացան 30 համարի մեջ, և 40 համարի մեջ էլ ասում է, որ Աստված ավելի գերազանց բան նախատեսեց ում համար, մեզ համար։ Նրանք չստացան, Աստված մեզ համար ավելի գերազանց բան նախատեսեց։ Խոստումները չստացան, չնայած որ Աստված վկայում է, որ 5 տականի այս հերոսները զորեղ մարդիկ էին, ունեցան հավատի գեղեցիկ տպավորիչ դրսևորում, սակայն առանց խոստումը ստանալու մեռան։ Նշանակում է, նրանք չապրեցին այնքան, որ տեսնեն Տեր Հիսուս Քրիստոսին, Մեսիային, երկար սպասված Մեսիային ու վայելեն նրա ծառայության օրհնությունները։ Մեկ այլ բացատրություն ևս տանք սրա հետ կապված, 5 տականի այս հերոսների վախճանաբանական հույսը, որ Աստված իրենց պետք է պարգևատրի, դեռ չի կայացել։ Հիմա նրանք սպասում են մեզ, իրենց եղբայրներին, որ մենք էլ ավարտենք երկրավոր կյանքը ու հասնենք կատարելության։ Աստված ասում է, մեզ համար գերազանց բան է պատրաստել, նախատես է, այսինքն ինքը նախատեսել է, որ այն 5 տականի հավատի հերոսներին և նոր կտակարանի հավատի հերոսներին միաժամանակ պարգևատրի և միաժամանակ փառավորի։ Նաև հստակ է մի բան, որ մենք արդեն վայելում ենք Մեսիայի առաջի գալուստը։ Գողգոթայում Տեր Հիսուս Քրիստոս հեղեց իր արյունը, որի շնորհիվ կատարեց մեր մեղքերի քավությունը։ Մեզ տրվեց ավետարանը, փրկության մասին ուրախ և բարի լուրը, Մեսիայի կյանքի ու գործերի մասին վկայող իսկական ուրախ լուրը, արդ նրանք, 5 տական հերոսները, որ դեռ չեկած, այսպիսի, դեռ Հիսուսը չեկած, դեռ Մեսիային չտեսած, այսպիսի հավատ դրսևորեցին, ապա որքան առավել ենք մենք, որ մենք վայելում ենք Տեր Հիսուս Քրիստոսին որպես մեր Տերն ու Փրկիչը։ Սա ավելի է մեզ մղում զորանալու ու հավատի մեծ գործեր անելու։ Վերջացնելով ուզում եմ ասել, որ այս վերջի 2 համարները ոչ միայն այս հատվածի, այլ ամբողջ այս գլխի, այս հավատի հերոսների վերաբերվող նյութի ամփոփումն է, եզրակացությունն է։
Սա անցյալում 5 գիտականի հավատի հերոսների օրինակներն են, որոնք շատ տպավորիչ են, զորեղ են, քաջալերական են եւ մեզ քաջալերում են, որ մենք զորանանք մեր հավատի կյանքում։ Նաեւ հիշենք մեր առավելությունը, որ ունենք Հիսուսին։ Նա մեր հավատի զորագլուխն է, անկրկնելի օրինակը, ով մեր կողքին է այսօր, որպեսզի մենք ունենալով այս բոլոր օրինակները եւ Տեր Հիսուս Քրիստոսի ներկայությունն ու աջակցությունը կարողանանք հաղթահարել հավատի փորձությունները։ Եթե այս բոլորը հնարավոր եղավ անցյալում, ապա ավելի հնարավորություն կա այսօրվա եւ ապագայի համար։ Տերը թողորտնի ամեն մեկիս, զորանանք հավատի մեջ եւ շարունակենք մեր հավատով փառավորել հորը, որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Մենք ավարտեցինք, ձեզ մաղթում ենք բարի գիշեր, տիրոջ օրհնությունները, ցտեսություն, մինչև նոր հանդիպում։